Տեսեք, սա հիմնական թեզն է, որ օրվա իշխանությունը փորձում է ժողովրդին վախեցնել։ Ինչ են անընդհատ ասում, որ եթե մենք չեղանք, տեղի է ունենալու պատերազմ։ Այսինքն, ալիևով շարունակում են վախեցնել մեր ժողովրդին։ Մենք ասում ենք, որ կան բոլոր հնարավորություններ, նախ եթե սրանք մնանք, կտոր-կտոր, մաս առ մաս կորցնելու ենք եւ Արցախը, եւ Հայաստանը, եւ առհասարակ հայոց պետականությունը։ Ստեղծված իրավիճակից ելք կա։ Պատերազմը ճակատագիր եւ դատավճիռ չի, ոչ էլ պատերազմի արդյունքը։ Աշխարհում բազմաթիվ երկրներ եւ պետություններ ունեցել են իրենց պատմության ընթացքում պարտություններ, բայց որևէ երկրում պարտված իշխանությունը չի վերարտադրվել, կամ ինքնասպան է եղել, կամ ժողովուրդը իրեն հեռացրել է։ Եթե Հայաստանում լինի ազգային իշխանություն, ունենա կամք եւ վճռականություն, արդյունավետ կառավարում, ամենակարևորը մտածի, որ ելք կա, հնարավոր է, մենք կարող ենք պահել, պաշտպանել մեր երկիրը, եւ այդ պատերազմի վտանգով եւ Ալիևով, որ ինքը շարունակ փորձում է վախեցնել մեր երկրին, մեր բնակիչներին եւ քաղաքացիներին, դա այդպես չի։ Հնարավորություն կա եւ երկրի պոտենցիալը վերականգնելու, եւ ավտանգության համակարգերը կարգավորելու, եւ ամենակարևորը, այս իրավիճակում շատ կարևոր է նաեւ արտաքին քաղաքականությունը։ Տեսեք, այս մարդը անկանխատեսելի է։ Այս մարդը իր ժուլիկությամբ նաեւ վարում է արտաքին քաղաքականությունը։ Գնում է Բրյուսել մի բան ասում, գնում է Մոսկվա մեկ այլ բան ասում, Արևմուտքին Միացյալ Նահանգներին մեկ այլ բան ասում, այսինքն այս մարդու հետ իբրև գործընկեր որևէ մեկը, ու նաև պարտված եւ ծնկի եկած անձ չի կարող գործընկերային նորմալ հարաբերություններ ունենալ։ Շատ հաճախ ասում են, որ ամեն ինչ այլևս ավարտված է, հնարավոր չի, սա դատավճիռ եւ ճակատագիր է։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունը ցույց է տվել, որ կարող է շատ բարձր մակարդակի հարաբերություններ ունենալ մեր թիվ 1 ռազմավարական եւ դաշնակցային գործընկեր Ռուսաստանի հետ, շատ բարձր մակարդակի հարաբերություններ ունենալ մեր հարևան Իրանի եւ Վրաստանի հետ, նաեւ արդյունավետ եւ բարձր կարգի համագործակցություն պահել արևմտյան երկրների, այդում նաեւ Միացյալ Նահանգների հետ։ Դուք տեսեք այդ տարիներին մեր երկրի ղեկավարների անուններով չասեմ, որ այլ մեկնաբանություններ չտան, բարձրաստիճան, բարձր մակարդակի այցերը Չինաստան, Իրան, եվրոպական երկրներ, Ռուսաստան, Վաշինգտոն, քանի որ կար իշխանություն, որը տեր էր իր երկրին, ուներ կամք, վճռականություն, փորձառություն եւ կանխատեսելի գործընկերություն։ Այս մարդը իր ժուլիկությամբ ուզում է նաեւ արտաքին քաղաքականություն վարել։ Գնում է Բրյուսել, ասում է մի բան, գալիս է Մոսկվա, ասում է մեկ այլ բան, Վաշինգտոն մի ուրիշ բան, վերջում էլ Հայաստանում ամենատարածքային խորհրդի նիստ է հրավիրում, կամ Արցախի իշխանություններին ասում դրիվ մեկ ուրիշ բան։ Այս իմաստով նաև լուրջ ռեսուրս կա միջազգային համագործակցության, մեր ռազմավարական գործընկերոջ հետ շատ ավելի բարձր մակարդակի ու կայուն հարաբերություններ հաստատելու, եւ նաև միանգամից ձեր այդ հարցին ասեմ, որ այն բոլոր հարցերը, որ եթե իշխանապողություն լինի, գալու են նոր կառավարությունը պատերազմը հայտարարելու Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, ասելու են ռը չի լինելու նման բան, նոր իշխանությունը պետքա գա, խոսի եւ Ադրբեջանի հետ, այո, եւ Թուրքիայի հետ, բայց պետքա գնա, ոչ թե ասի ձեզ ինչ տամ, էլ ինչ եք ուզում, այլ գնա եւ պաշտպանի իր երկրի ժողովրդի շահերը։ Կարող ենք դա անել, իհարկե կարող ենք։ Ինչ է դրա համար պետք։ Դրա համար պետք է ուժեղ Հայաստան։ Ինչպես կարող են կերտել ուժեղ Հայաստան? Արդյունավետ կառավարմամբ, նվիրյալներով, մարդկանցով, ովքեր պետք է տիրոջ զգացումով առաջնորդվեն, այլ ոչ թե ասեն, ով ինչ ուզում է տանք, մենակ մեր իշխանությունը պահանք։